2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի քարակոմ հանդիպման հաջորդ կարևորագույն արդյունքը Հայաստան-Ադրբեջան սահմանի երկայնքով Եվրամիության դիտորդական առաքելության տեղակայումներ, քաղաքացիական առաքելության, որը նախ կարճաժամկետ առաքելություն ստանձնեց, ապա նրա ժամկետը երկարացվեց ևս 2 ամսով։ Հիմա մենք քննարկենք ներողություն, նրա ժամկետը երկարացվեց ևս 2 տարով։ Հիմա մենք քննարկում ենք առաքելության ժամկետը ևս 2 տարով երկարացնելու հարցը։ Ինչպես տեսնում եք, Պրահայի քարակող հանդիպումը առանցքային նշանակություն ունի կայուն և խաղաղ հարավային Կովկաս ունենալու գործում և Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման իրատեսական և որ կարևոր է ուժեղ իրավաքաղաքական հիմք ունեցող ծրագիր է։ Մինչ այս առիթ չեմ ունեցել ասելու, բայց հիմա պարտավոր եմ արձանագրել, որ այդ համաձայնությունների ձեռքբերման գործում պարզապես ահռելի է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի դերը։ Եվ առավելևս այս ֆոնի վրա նախագահ Մակրոնի և Ֆրանսիայի թիրախավորումը զարմանալի, անհասկանալի և անընդունելի է ինձ համար և Հայաստանի Հանրապետության կառավարության համար։ Եթե Մակրոնին թիրախավորում են Եվրամիության քաղաքացիական առաքելությանը երկարաժամկետ մանդատ տալու համար, այդ որոշումը մնացածների նման Եվրամիությունում կայացվել է կոնսենսուսով, և ուզում եմ Եվրամիության բոլոր երկրների ղեկավարներին շնորհակալություն հայտնել նշված որոշման համար, որ տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության խնդրանքով։ Հայաստանում Եվրամիության քաղաքացիական առաքելությունը, կարծում եմ, այս ընթացքում միջազգային հանրության, ավելի կոնկրետ Եվրամիության և նրա գործընկերների համար Հայաստան-Ադրբեջան պետական սահմանի և շփման գծի ողջ երկայնքով հաստատված իրադրության մասին օբյեկտիվ տեղեկատվության աղբյուր է դարձել, ինչը չափազանց կարևոր է մեզ համար։ Իսկ ինչու է կարևոր։ Կարևոր է, որ ԵՄ-ն և նրա գործընկերները Հայաստան-Ադրբեջան պետական սահմանի և շփման գծի երկայնքով իրադրության մասին օբյեկտիվ տեղեկատվություն ստանան։ Մի պարզ պատճառով այդ տեղեկատվությունը ակնհայտ կդարձնի, որ Հայաստանի Հանրապետությունը անկեղծորեն հավատարիմ է խաղաղության օրակարգին և Պրահայի պայմանավորվածություններին, և այս պատմության ագրեսիվ կողմը չէ ամենևին։ Նաև այս իմաստով եմ կարևորում սույն թվականի ապրիլի 5-ին Եվրամիություն, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Հայաստան երրակողմ ձևաչափով բարձր մակարդակի հանդիպումը։ Իհարկե, հանդիպումը երբևէ անվտանգային ենթատեքստ և օրակարգ չի ունեցել, բայց համաձայնվեք, և դա ակնհայտ է, որ Եվրամիությունը, Ամերիկայի Միացյալ Նահանգները երբեք չէին համաձայնվի Հայաստանին տնտեսական, քաղաքական աջակցություն ցուցաբերել, եթե մեր վարած քաղաքականությունը համարեին ագրեսիվ։